Hazar in naharyuk sant vakandır. Hayastanum dashnatneri tirapetutyan verchin tarin. Menk tarber tegherits havakvats mi khumb yeridasartner, sovits u kamayakanutyunnerits halatsakan, harazatnerits, tun u tegherits zrkvats mi kerp glugh eink pahum kndayin navagakhumbum. Yerkirn avervum er, zhogovurt'a aryunakam linum. Զգում էինք, որ այսպես այլևս անհնարին է, որ այսպես չի կարող երկար շարունակվել։ Եվ ապրում էինք անորոշ հույսերով։ Այդ օրերին բոլորը սպասում էին մի ինչ-որ բարձրաստիճան օտարեր գրացում։ Պատրաստվում էր և մեր գունդը։ Մայեստրո։ Պարոն Շտերլինգ, ես հուսով եմ, որ դուք հասկանում եք ինչ է նշանակում Նոքսի ժամանումը Հայաստան։ Իմ օրկեստր միշտ փորձի բերում եմ դավետ։ Հայլո, հրս, կոտրբացր, հետ, հրս, լեկ, երկս, հայլո, հրս, ոտքը, ոտքը տամանդակ։ Երկս, երեկ, հրս, լեկ, երկս, երեկ, հրս, լեկ, երկս, երեկ, հրս, կամ, հր, հետ, հրս, լեկ, երկ, ինչպես սերի չեսնում, հրացարել, ինչպես սերի չեսնում, իս դու որ կողն ես նայում, այս կոմը պետք է նայլ, այս կոմը, իս ինչ ես փորեցուցել, իսկ դու ինչի ես հրացան բարձացին, ինչ ես ծնու հրացան, բալվան նիշասների որ դեսը հավաքել սրանց։ Սկաս! Ուսին, հլ, հեկ, հեկս! Վարոն կապիտան! Ուսում եմ! Ձեր զինվորներ արջինուման են կատարում վարժությունները, կապիտան! Սապատվո պահակ չայլ խրտվիլակների հավակացու! Ասի սասը սարշինա, սա ինչ նվակ։ Տղաների քեֆը լավ չի, մայեստրո։ Ինչու։ Դեն անդեր շորերի պատճարով։ Այսօր էլ գնալու ենք էտ, ինչեր է, բոքսին դիմավորելու։ Ոչ թե բոքս, այլ նոքս։ Մեկ է, նոքս է, թե հոքս է։ Լավ այս շորերով ենք գնալու։ Ես երեկ անգամ գնալ ինտենդանտ Մատևոսյանի մոտ, բայց նա ինձ ասել, եթե մեկ էլ լսեմ ֆորմայի մասին, ձեզ բոլորի հաուտվախտ։ Ոնց թե, նրանք շորեր տակով անեն ու մենք հաուտվախտ տեսնենք, ինչի՞։ Սովորել են, լավ ասացի չէ դղրկ։ Միչև երբ պիտի թալանվի մեր ազգը։ Նա, բա մարդիկ չեն ասի, դուք խուժ անեք թե մուզիկան։ Լրել, պատրաստ։
գնդի շտաբից հրամայեցին հանձնել ձեզ։ Ազատեք։ Այդ դուք ծոլակ դարպիլյան։ Չիշտ, այդպես։ Այդ ձեզ ու արգելի մորքեստր։ Եթե դուք լավ մուզիկանտին չու վրանգել չի բայել ձեզ։ Թույլ տվեք բացադրել, մայեստրո։ Դուք իհարկե գիտեք, որ մեր բանակը պարտվեց։ Բոլշևիկները ձերբակալեցին վաճառական հորս։ Ինձ մնում էր միայն փախչել այստեղ։ Ազատ Հայաստան։ Պապա։ Տշնամիները Թոնել, թոնել։ Ինչ է դա գրքիր է իմանալ դուք ինչպիսի մուզիկանտ։ Ես պետք է լուսեմ ձեր նվակ։ Գնանք։ Մայեստրո։ Մայեստրո։ Բայց մեր տղերքի շորերի հաշիվը ինչ։ Մայեստրո։ Թողեց գնաց։ Ազատ Հայաստան։ Լավ, ես մասխարա զավենը չլնեմ, թե դրանց քթիցը չանեմ։ Ինչ կա, բան ես մտացել։ Հա։ Չուտո, ինչը որ։ Տղերք, կապտյորկու միշ կաչկա։ Տղերք։ Սկուպեցը ոնց որ լավ անվագում։ Շատ։ Բայց տեսնես, ինչ պտուվ է։ Կապրենք, կտեսնենք։ Հատը լավ է։ Արսեն, Արսեն ջան, բաղորվազի ու մատնի մեր օյնը։ Ինչ։ Այ։ Կտրվենք։ Չուտո։ Ո՞վ է այստեղ ստարշինը։ Հրեն։ Դուք եք ստարշինան։ Ասենք թե ես եմ։ Հետո մայեստրոն ինձ Հետո պարոն Շտերլինգն ինձ ընդունեց նվագախումբ և ուղարկեց ձեզ մոտ։ Իմ անունը ցոլակ Դարպինյան է, ծանոթանանք։ Իմ անունն էլ աղբերս, որ դու ես, Արսենը, Դմբուզ Արսեն։ Այս կողքիս հաստլիկ տղենն էլ, մեր մասխարա Զավեն է։ Ծանոթացեք։ Ծոլակ։ Զավեն։ Հալա օրորոցում շվի երացում։ Այս այլ մեր պրոֆեսոր Կոլյումն է, գլուխոջի ճեմարան է։ Ես էլ մեր տիրացու Կիրակոսն է։ Մուսկամանդում բսնած լիմոն, խեղճի հերնուզում էր տիրացու կարքեր, բայց մուրազը փորում մնաց։
Այս ծծած մոմպասն էլ մեր դինջ Վարդգեսն է, ամա թե հիվանդին կարմիր խնձոր հասցնող տղա է։ Իսկ սրանց տեսնում ես։ Սրանք էլ մեր դամպահողներն են, ամեն մեկը մի քահլան ձի։ Չուտո։ Մի որևէ բան նվագիր։ Ես? Նվագիր, նվագիր, մի որևէ բան։ Լավ։ Չուտո ջան։ Ունդերվունդ։ Ունդերկինդ։ Հաշիվը մեկ է։ Կոնվագն է լսեցինք, աղպեր ջան, ապրես։ Երևում է մեզ արժանի մուզիկանտ ես։ Լավա։ Դե ասա տեսնեմ, մեր մուսկամանդի օրենքը գիտես։ Գիտեմ։ Դե լավ։ Պարոն Շտերլինգը բացադրեց։ Ահա։ Դե ասա լսենք։ Դե լինել կարկապա կանոնավոր մասնակցել փորձերին և կատարել պետերի ժամանները։ Չուտո, մի ասա տեսնեմ, որն է մուսկամանդի օրենքը։ Ընկերոջ համար հոգի տալ, ընկերոջ է դժրխ կլինի։ Հիմա հասկացար։ Հասկացա։ Հա, դե որ այդքան ֆահմով մարդ ես, այսօր քեզ ազատություն եմ տալիս, գնա հանգստացիր, էգուս կգաս գործի։ Բայց… Գնա… Գնա, գնա, ես գալիս եմ, արևուտ մեռնեմ, աղպեր ջան, դանանանա, այնինան… Բայց… Պարոն Շտերլինգն ինձ ասաց ձեզանից համազգես ստանամ և կամ անգլիացիներին դիմավորելու։ Ահ համազգեստ, աչքիս վրա, հիմա կբերեմ։ Չուտո։ Հերցրու։ Պապիրոսի սիմպատիա։ Առախպեր ջան, բարամաշ ես։ Լավա։ Չրաղացի կարիտակից հանեցիր։ Դե մեր ունեցած չունեցածն էլ ես է։ Այդ տեպքում պետք չի։ Ե՞, բավրակով ու ցիլինդրով ես գալու կայրանդոքսի դիմավոր ես։ Ե՞, դարդ մի արա։ Ես իմ համազգեստն ունեմ քաղաքում, կհակնեմ ու կգամ։ Չեղավ, աղպեր ջան, չեղավ, մի հարցրու ստարշի, ներեցեք, մի հարցրու ստարշի նայի տես, թողնում է գնաս քաղաք։ Հաբա։ Բայց տղեք, քերուսկինը ծանր հիվանդ է։ Ինչ դժբախտություն։ Չհասկացանք, դու մուզիկանտ ես, թե կնգաբժիշ։ Բայց, չեմ թողնում։ Դե որ չես թողնում, ես էլ կպողոքեմ պարոն գնդապետին։ Չուտո։ Սպասիր,
Այսինքն, ուզում ես գնա, բայց այսօրվա օրը ներեցեք, այսօրվա օրը լավ միտդ պահիր. Առայժմ։ Լավա։ Բա հիմա ինչ ենք անելու, դմբու ստարշինա ջան։ Ոնց որ մտածել ենք, այնպես էլ կանենք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, գնդապետ։ Բարև ձեզ։ Արգան։ Սայնչման, Սայնչ Հայդարապություն, այս վիճակով կարելի է գալ Կայարան, դուք Հայդարակել օրկեստրի անուն։ Սիմբոր, դուք վետվեպը, ամոտ, ամոտ։ Ախր մայստրով։ Վրել, այստեղ հավակվել օֆիցիարներ, պրեմիեր մինիստր, մեծ հյուրեր։ Այսինչ է, այսինչ դիմագահան տեսեք սարքես սրիկաներ։ Ես ձեզ ցույց կտամ, հետ, հետ։ Բոլորին կալանատում։ Արան գնդապետ։ Պարոն գնդապետ, աղմկելու ժամանակը չէ։ Ուղարկեցեք զգեստներ ետևից, հետո կպարզենք։ Ասում եմ, պարոն մինիստրի տեղակալ։ Երաժիշներին վերադարձրեք։ Ասում եմ, պարոն գնդապետ։ Ներս անցեք, շուտ, այդ, շուտ, շուտ, Ընգանք, տղերք։ Այստեղից ուղիղ Ատյան կշեն։ Ատյան արշակ երկրորդ օրոք էր խելոք, հիմա ասում են տրիբունալ։ Ոնց է, այնալ, մի ձեն հանի, բա ինչ ենք անելու, հն։ Սիրում եմ քեզ, խավար Ո՞ս թե, մենք ստեղ նստենք, նա իրա քեֆին շավ շվաստելով ման գա, լավա։ Ձերըտ։ Հազադին դու եղից ինձ պահապան, ազադի ինձ ես պոցանքից կեզ եմ պես մեծ մորդ, որ լավ էրկուսը վարեմ, աստված, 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 Սուր Գաբրիել հեշտակապետ, դու գիտես, որ ես բարեպաշտ մարդ եմ, մեծավորների խուլ, սրանց նման կապը կտրած չեմ, դու ինձ ազատի ես գրակից, բայց Սուր Կարապետ, ես կզորության եմ ատախ, իրեքը Штабе, штабе! Шарфел! Рак, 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 рак,
վրացվեք, վրացվեք, վրացվեք։ Ձեզ այս պես աղջում։ Շատրություն։ Խնդրեմ։ Պատրաստ եմ։ Այսպես խնդրում եմ ձեզ, պարդոն, պարդոն դիգնայք, խնդրում եմ ձեզ այսպես, խնդրեմ դիգին այս կոմ, համեցեք, բան հրաժշտություն է, խնդրում եմ. Ողջունելու ձեզ հայոց պատմական հողի վրա։ Մերսի։ Շատ ուրախ, անչափ ուրախ։ Թույլ տվեք ներկայացնել արտաքին գործոց նախարար։ Անչափ ուրախ։ Ֆինանսների նախարար։ Ուղղակի ցնցված է։ Ինչ առնական է։ Շարունակ։ Խնդրեմ, հանեցեք։ Լեդիներ և ջենտլմեններ, ես եկել եմ հավաստացնելու ձեզ, որ անտանտայի տերությունները, ազատ և անկախ Հայաստանը, միայնակ չեն թողնի թուրքական վտանգ առաջ։ Միայնակ չեն թողնի նաև բոլշևիկյան վտանգ առաջ։ Բարեկամներ հուսով են, որ դուք անողոք կլինեք ազատ Հայաստանի թշնամիների բոլշևիկների նկատմամբ։ Բրա՜վո։ Եթե ազատ և անկախ Հայաստանի Հանրապետություն։ Բրա՜վո։ Լսի, ոնց որ իսկական օֆիցերի ֆորմալ է, հա՞։ Լավ է, է։ Տոլա գեներալի շորել կպոկին։ Սրանք կարան առանց մեզ յոլագնավ, որ։ Չհետաքրքիր դիմակը հանդեսեր այսօր կայարանում։ Ես այդ անպիտաններին բանկետից հետո պետք է կալանատուն ուղարկեմ։ Մինչդեռ իսկական գող։ Մաեստրո, խնդրում եմ ակամ Շամիլի աղոտքը, Շամիլի աղոտքը! Ոչ մի Շամիլ! Ջան հենքեն, կարդոն մետի խաղա, Ջան ժումրվա տրենգի! Պարոն այկ, խնդրում եմ հերանալ այստեղից. Տրենգի! Անուշս, ժումրվա տրենգի! Պարոն Նոքս, նրանք վիճարկում են ձեր պատվին պարելու առաջնությունը։ Ձեզ հետ խոսում է ռազմական մինիստրի տեղակալը։ Թեքաց։ Հաշարեք։ Հանգի։ Հարամ զադակ։ Տրինգի։ Դող, ձեզի չսին գումրվա տրինգի պչի եմ։ Թողեք, ես կատարեմ միայն զինվորական հրաման։ Դո գերմանու աղվեստ, իմ խոսքը գետնովը կուտաս, հա՞։ Ես ավստրիացի, դուք իրավունքություն եք։ Ե՜, եսի կտեսնիս, այ չեզ իրավունք։ Տրանգի։ Let's go.
Էս ուր են տղերք հա։ Դու լավ բրձաս Ճուտո ջան։ Բանկետից հետո կալանատուն տարան։ Կալանատուն։ Ոնց թե։ Այդ թուղթ թափողները ինչ կարողացան տղերքին բռնեցի։ Հա բա։ Ձերքդ քես քաշիր։ Ես երեխա չեմ, գիտես։ Տղերքային ճղվա ճուրերը հական, իսկ դու հլա թող դուրս գան, հետո կխոսենք։ Բոլորս ընդեղ էին, կակիկի չկար։ Տղերքին պակետից հետո տարան։ Շորերի պատճառով էր։ Հետո մենք Էդ Ամբողջ կնդի պայոկը, մենակ ես ծխելու։ Չլինի տղաների համար ես հավաքել։ Ճուտո ջան, բայ այդ ոնց ես հանձնելու։ Արդաշ ես, գուցե դու կոգնես։ Փորձեմ, Ճուտո, արի մի վազիր գտիր գրագիր Վարդանին։ Ասա թող կայես։ Հա։ Հա։ Թրի։ Դե։ Գնաց։ Ուրեմն, գիշերը դեպոյից դուք ուղեկցես Տիգրան։ Խապեցին։ Այն տղակորի համբախտի մոտ ես թեճակը կրակ եմ շանսատ ատքնեմ հա։ Կագի։ Էդ ինչ ես սուլում։
جان. وای آستانا جان. وای بالا جان. وای بالا جان. کرگورگ. این چه خبره؟ علمی هستگت غرگ جان. ساق گغره کم دیتسین. برین استغ. آسین ته ترکی دم قریبا. آمین بانتغ نش. منک پاتراز نر باگاس. کارت از کی جاریون تا بیزین؟ گلوخ از که گترم تیت نوکسی ما تخار چی دلو گناسیگ درک گناک این دلو باش پروفیسور بامرس ازگی ویچاکی این چلی نلو هنس اسپس پیتی چنجوین کو کورچن ազգը չգիտեմ բայց կուպեցները ու նրանց ворթիները չեն կորչի նրանց ճանը միշտ էլ ալչու է կանգնում մայեստրո զգաստ տոնել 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 դու քանգար շուլիկ Սերբաճարով ես, Յոհանը Շտերլին, կստանամ դրային բանդ։ Այս պոնորի բաճարը դու, Ֆետվեպլ, կես հարգավոր եկա խըլ։ Ապսոս օրկեստր ու շպասիս չունի։ Եթե մեկ էլ անգարկություն, ես կես հանել և նշանագել այս կարգին զոլդատ։ Դու կարող եք նալ քաղաք երբ ուզեք։ Աժմլվացվել, սապրվել անգստանալ, երեկոյան բանկետ Մստեր Նոքսի համար, վերշտայն։ Վերշտայն։ Աղբեր ջան, մի հարց տամ, չես նեղանա։ Ասա։ Դու քանի մոր կաթես կերել։ Որ ասեմ չորսը, կհավատաս։ Սեր արդում այդ, ողոր մացիկ պապս կասեր, շողոքորդ գարը յոթը մոր կատ կուտի։ Ուրեմն, այդպես, հա։ Մեծավորների աչքի լույսն ես։ Եվ երբ ուզես կարող ես գնալ քաղաք, հա։ Դե իմա գնա քաղաք։ Գնա։ Լսում եմ, պարոն ավակ։ Սպասեք ձեր։ Գործներիդ կացեք, դրա հաշիվը ես պիտի տեսնեմ, մենակ, ճուտո, ճուտո ջան, մենակ դու վկա եղիր, որ տեսնես, որ ամեն ինչ նամուսով կանեմ, տղամարդու պես, հա։ Չէ, Արսեն ջան, այդպես բան չանես, Արսեն � Եմպես ճարդեմ ես հետ լպստացին, որ եմ ոնց էր, որ մոզին պապի, եմ մոզու... Հարևանի մոզում պապի ասին։ Չուտո։ Վաղերք, գրակ տեսնեք ոնց աջարդել, որ հանի գրեցիք։ Սոլակ, սպասիր, սպասիր, աղբեր ջար, լավություն պիտի անեմ, այդ աննամուսները ուզում ենք ես ծեծել Սխիր, հան, ապրես։
Չուտո, էստեղ էլ կդմպեմ։ Կաց! Կաց! Միտես, քանի ֆունտ կքաշի? Երևի 3 ֆունտ, իսկ ինչ կա որ? Իսկ ներեցեք, քանի հատ էսպես դմբուզ է պետք, որ բմբուլները դոթը ցնդեն։ Թե որ կպավ, մեկն էլ հերիք է։ Թե կպավ, հլը մի արի։ Չուտո։ Գնա, գնա։ Ինչ ասիր, թե կպավ, դե արկես։ Կարմիր տղեք։ Լսիր, այդ ինչով խպեցիր։ Ձերքով։ Հա։ Ըհը։ Այդ ձերքի խփած չէր։ Դա կոչվում է օպերկոտ, ցախից։ Օպերկոտ։ Խորոշունչ քաշի։ Կանցնի։ Բայն շորերի հաշիվը հիշում ես։ Դա էլ տղամարդկություն էր։ Ասա է։ Ձերանածի մեջ էլ տղամարդկություն չեմ տեսնում։ Էդոիններով դարդին դարման չես անի։ Դարդին դարման։ Էդոմ դարդին է դարման պետք, հա։ Ով գիտի։ Ծխաղոտ չկա։ Ունեմ։ Առաջ որ ուզեիր, չէի տա։ Չուտոյ ուղարկածներից է։ Իմ ուղարկածներից, ոնց թե։ Ես բան չեմ ուղարկել։ Ոնց թե, միտը թե։ Մատքից ես դուր չի գալիս տղեք, չուտոն է հորինել։ Ունդեր վունդ։ Դե տղերք, ես ուշացա։ Էլի քերակը կանգնել մոտ։ Հետո կգամ բանկետի։ Դիչ, բրնի։ Սպասի։ Հասեք տղա։ Հերով, արա հասեք։ Քասի, գրացի։ Հասեք, գրացի։ Հասեք։ Ախնակը։ Կացան ուշիկը զորբարը տեղնի։ Թող մեհա տակնիմ։ Թոսերի տա։ Անաս։ Ամ։ Օպերկոտ։ Ասում ո՞նց է ցլաջ։ Հա, եսքո, եսքո։ Այս դարպաս, մտեք։ Բայց փախառոնի ի Սիչեն, կանգնի ուր է։ Ֆայ օմեր, փախչուչա։ Ես ինչ եղավ մեզ ախպեր։ Ախպուր խմբողի ես է նը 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 նը։ Հարով զարգին։ Մտեք, մեր տունն է։ Ներս եկեք։ Դմբուզ։ Երաշտախմբից են։ Ահա։ Մեր ստարշինան է, ծանոթացի։ Արսեն։ Անահիտ։ Դմբուզի ուժնել հոտեսար։ Սա մեր վունդերկինն է, Գագիկը, ծանոթացի Գագիկ։ Ես ձեզանից անչափ շնորհակալ եմ, տղաներ։ Ոայ դու սաղել ես, Քուրջան, թե որ մի բան պատահի, իմաց տուր կհասնենք։ Գնացի։ Մենակ զգուշ։ Կայարանի աղջիկներ, տեսնում ես կուպեցի տղին։ Չէ, Չուտո ջան,
Էստեղ ուրիշ հաշիվ կա։ Արի։ Այդ նույնը երկրորդ անգամ։ Ճիշտ է Սուդո։ Ճիշտ է։ Չալիս։ Սական հայկական երեխա է։ Ասեն։ Պա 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 պա։ Ուտերվուն։ Ուշադիր, ուշադիր։ Ադրաքին մարշա։ Ադրաս։ Ի։ Ինչ կդարվի այստեղ։ Այս ինչ նվակ։ Մեր չուտոյի հորինած մարշն է, մայստրո։ Դես։ Չուտիկ։ Նա արդեն կոմպոզիտոր։ Շտրաուս, չուտո Շտրաուս։ Բրավո, բրավո, բրավո։ Փորձել մեկ անգամ։ Bravo, bravo. Դուք շատ լավ մուզիկանտ։ Իսկ ինչ անունդալ այս մարշ։ Փրկության մարշ, ազատության մարշ։ Նայ։ Գիտեք ուրիշ անունդա պոլիտիկա։ Ճուդիկ դառնալ իսկական կոմպոզիտոր։ Փրկության մարշ։ Վերցրու ես քոնը։ Ես եմ քուփայը, վերցրու։ Ես ես ումներ, հա, ես քեզ վերցրու։ Դինչ, բռնի։ Նա։ Մեղաստո, դա ինչ է ալբոմ։ Ուզում եմ սկեմ մեջը հաշվեմ քանի հատ լոբիկա։ Դա։ Ես ճուտոն ինչ եղավ։ Հա։ Սոլակ, վերցրու։ Տես է, իսկ ես իշկան եմ պնդրել, հիմի բամբ եմ գլխիտ։ Դե լավ, գնը հացք ես։ Դե լավ, գնը հացք ես։ Սոլակ ջան։ Կաչկա սիրուն աչկերի հաշիվ կա։ Ճիշտ, Սոլակ։ Կուզես գանք պատուհանի տակ մի լավ սերենադ երգենք, հա՞։ Աչկերի մեջ մի գաղտագող, ույս օրյոր տակ, ույս օրյոր, ունտակամարի կաղումար, մի օրյոր տակ, Ասեր, աշկա անուն անահիտ է։ Վայք ու տրիստղա։ Ամենի ջրերը ջելա։ Էդ ինչ անահիտ է, Ցալակ ջան։ Ես ինչ գործի ես։ Ոչինչ, խառը ժամանակներ են։ Լսիր, Ցոլակ,
դու ինձ հետ մարդավարի խոսելու ես, թե չէ։ Հետո կխոսենք։ Լսի, դմբուզ, տես ես դանդարոշ տիրացուն ինչ ակտել։ Երկրում, չէ, ընկերներ, բանվորներ, գյուղացիներ, զինվորներ, զինվորներ, երկրում մոլեգնում է դաշնակների տերտերը, տերորը, չէ, հա, տերորը ու մաուզերիստների, չուտո, սակայն հայ ժողովուրդը, չի դադարեցրել իր պայքարը։ Հերետիկոսների գործ է։ Նա դեռ ոտքի կելնի և նորից բարձրացնելով մայիսյան ապստամբության կարմիր դրոշը, մայիսյան ապստամբության կարմիր դրոշը, վերջ կդնի թե այս խայտարակ պատերազմին և թե դաշնակցական բռնակալությանը, Երևանի բոլշևիկյան կազմակերպության կոմիտե։ Զորավոր թուղթ է։ Երևում է բոլշևիկի գրած է։ Այդքան էլ խորտ։ Ցոլակ, դու ինչ կասես։ Ես։ Մայեստրոն ճիշտ է ասում, մուզիկան չզբաղվել պոլիտիկա։ Ենպես, որ եկեք ես թուղթը տան Կիրագոսին ու ասենք, «Արա ախպեր ջան, շարդ մեզնից հեռու, մենք բոլշևիկ, մենշևիկի հետ գործ չունենք»։ Ուր տան են։ Տար հանձ ներտապային ու ասատ է, որտեղից ես կթել։ Այդ մեկը ապրես, հետո։ Կարծում ես գլխի չենք ընգնում, էլի։ Կուպեցի տղա։ Վրանգելի մոտի։ Հիվատ քերակի։ Չէ լավացա։ Հա, թե բար է հանկարծ մերամ, գանք պախարոնի նվագենք, հմ։ Պախարոնի, չէ, հենց որ առողջացավ, մի ուրախ քայլերք պիտի նվագենք։ Հա, Պապերոս բեր։ Երկուատ։ Միատել։ Միատել։ Ինչ ես թալակ ընգած արջինըման վրվրում, ձեն հանի բանած կանանք է։ Ախրեն օպերկոտը շատ ուշացավ է։ Դարդ միանի, են տեսակ տղեն սատանն էլ կխապի։ Կես տես։ Ասում են նշանավոր բոլշևիկ է պաղել, հրեն փողոցում պնդրում են, գտնողին մեծ գումար են խոստացել։ Ինչի, ինչ։ Մեծ գումար, վայ, հիմա… Դո բա այդ տիրացույի մոտ ասելու բան էր, հա։ Սպասեք տղերք, խոսելու ժամանակ չի, հիմա դուք պետք ինձ մի բանում օգնեք։ Վայ, ասա, ցոլակ ջան, ասա։ Հիմա… Սենը պարտասենը, ես մոզիկանտ եմ, Ես
Քերակին, դա։ Ազատություն, հաց ու խաղաղություն է պետք աշխատավոր մարդուն, դրա համար է ժողովուրդներին ոտքի հանել Լենինը։ Լենինը? Այս։ Ահա, ահա։ Ոպ, լես, պրսամ։ Լավա։ Ես ու իմ աստված շատ լավ էր սազումա։ Երևում է մեզ արժանի մուզիկանտ ես։ Դե իմա ասա, մեր մուսկամանդի օրենքը գիտես։ Գիտեմ։ Դե ասա։ Ընկերոջ համար հոգի տալ, ընկերոջ է դժող կել լինի գնալ։ Իա։ Ոնց թե։ Ավանդա, ծորակը։ Ես գլխաղն էլ ար։ Մտքովս չեր անցել, թե երբևէ դաշնակցական բանակի համազգեստ կհակնեմ։ Ակի, ակի, էն ապուրն էլ կուտես, նոր մեր խալը կասկանաս։ Ասկարա։ Դղերք, լուսանում է։ Բալիշ, չուտո։ Տղերքը գրով են անձել։ Հետի չես ատպես նայն։ Ոնց ես գույնըդ գծել։ Գույնըս, գծել եմ։ Երեսըդ ոնց, որ կավիչ։ Իչ ես ասմ այդ աղա։ Դինչ, այդ ինչ։ Ինչ, դինչ։ Դինչ։ Հալամի։ Դինչ, հալամի ինձ նայիր։ Նայեցի հետո։ Ինչ հալի եմ։ Մեր քութիկի հալին։ Այ տղա, երազումդ գելու հարամի ոչ ես տեսել։ Ինչ է որ, սպրտնած եմ։ Սիպտակ ղուշը կեզ օրինակ։ Տեսար, բա որ ասում եմ։ Այ մարդ թող է քնենք էլի։ Զավեն։ Ինչ է, ինչ է։ Զավեն։ Յա։ Ինչ կենթանի ասես հանդիպել եմ, բայց սպիտակ սատանա չեմ տեսել։ Կիրակոս, այդ ղա հո դու հիվան չես։ Վայ, հետ ինչ ապատ։ Աման, հասեք, հասեք, տղա ջան, ջուր։ Վայ, շուտ արեք ապատ։ Վայ, վայ, հասեք, հասեք, տղա ջան, մարդ ավեն ջան, ջուրնա։ Գերը գնում ա, ձերից գնում ա։ Վայ, վայ, լավա, լավա, ոչ, ոչ, տղա ջան, մի խարդրվեք, հանգիս, հանգիս, որ մի հատ, որ մի հատ ես, որ մի հատ ես անլեզուն է, լավ կլներ, հա, տվեք, տվեք, դեկալեք, պարգասեք, պարգասեք, ոպ, լավա, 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 ոպ, պարգասեք, պաչը, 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 վայ, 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 տղեր ջան, տղեր ջան, լավա, տղեր, տղեր ջան, մեր հալալ ընկերը, մեր ձերից գնումը, ուր, գրողի ծոցը,
Չդա, չդա! Իսկ ուն վազի ֆելշերը հետևից, չդ! Ոտների տակը խտուտ տվեք անս, ոտների տակը, այտես, այտես. Դուք ձեր քեֆին խրմպասնում եք, համա ես, ամբողջ գիշեր, վախ, վախ, աչք չեմ կպցել. Համար, բա ես ինչ օրն է անգի։ Ես ասում գրակը որտեղից էր։ Աման, պրոֆեսոր։ Այ մի կտոր սեված ուզեց, մեր ընկերը չկարողացանք տալ, ես ինչ գրակ էր որ է։ Աման, չիրագոս։ Տնաշե, աղպեր ես գագիկը չուշացավ է ախր։ Վերջել նասաց, վերջել նասաց թե սատլ ջամ է, ոտու գլող լավ պատատեք, թող կրտնի միջև գամ։ Սատլ ջամ։ Սատլ ջամ։ Սատլ ջամ։ Վայ, տղլ ջամ, ես ինչ է պատահել։ Արսեն ջան, Սաթալ ջան։ Վայ։ Վայ։ Արսեն ջան։ Չէ, բան չկա։ Դե դղերք ինչքան շոր կա բերեք, այնպես քրտնացնենք, որ մեկ են լավանա։ Շորերը, շուտ, շուտ։ Բերեք, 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 շուտ արեք, բերեք, գերոջ, հազրեք, հազրեք, բաշի մա, դուր, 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 օփ, լավա։ Այս, ես դոշա։ Մեկ, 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 ոչ, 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 չես դու։ Լավանաց, ոչ, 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 դուրս եկան։ Հավիս եմ։ Դետի գրանջան, ես կնացիմ, ուրեմն կսպասենք այգու մոտ։ Լավ։ Ոնց է մեր հիվանդը, լավ է։ Լավ։ Ոչ, ոչ, կիրակո ջան, ոչ, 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 ես եկ լավանաց։ Ադե գնայա։ Բղաջան մերում։ Ոչ, ոչ, դու մենա կրտնի, որ մերնես էլ վնաշ չունի։ Մայստրո։ Ստարշինա։ Լսում եմ, մայստրո։ Ոլորն այստեղ։ Ոլորը, մայստրո։ Հելը մի բան է լավ է։ Նա, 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 դրե։ Իջևանի կողմից ուրախ լուր էր, տաշնակները, գլուխները կորցրել են, շուտով մերոնք կսկսեն։ Բա մենք ինչ ենք պարավ նստել։ Մեզ համար էլ կործ կա։
Super gut. Գործիներ անտան տայի կառավարությունները ամեն ինչանում են անարգ ճշնամուն հաղթելու համար հիմա այս բարեգույտ տիկնայք ձեզ նվերներ եւ անտան տայ ուղերձները կբաժանեն կարդացեք եւ լավ ըմբռնեք ձեր պարտքը հայրենիքի եւ հայ ժողովրդի առաջ Հայաստանի Հանրապետություն անչափ շնորհակալ է ձեզանից, պարոն Նոքս. Անտանտան կգնահատի այդ։ Պարոն գնդապետ, տեսեք թե ինչեր են գրված անտանտայի ուղերձներում։ Համարձակվում եմ զեկուցել, պարոն գնդապետ։ Ընկեր զինվորներ, դաշնակ բախտախնդիրները և նրատոտար երկրյա տերերը, մեր երկիրը հասցրին կործանման եզրին։ Գագիկ, Գագիկ, սպասի բան պիտի ասեմ Գագիկ ճան, Գագիկ, էդ ինչ եք բոլոր դինձանց ուշտելում, ախր ես ես ինչ վնասեմ, զորոնակ ծոլակին, ասմ էի թե տղերք ուզում ենք ես ձեզել, վերջնելի ես վատամար դուրս եկա, ասմ էի պատվական մարդ է, աստվածավաղ, Գիտես դու նե։ Չէ։ Ջուդո ջան։ Չգիտեմ ասացի։ Գագիկ։ Ղեր, Գագիկ, տիրացում կպել է թե որտեղ է ապրում ծոլակի քերեկին։ Ինչ գարի ջան։ Արսեն ջան, ես ասում եի ախր ջան կար ծոլակի քերեկին։ Գիրակոս, արի մի ներ։ Արի մի ներ։ Ներ արի։ Ինչ ես ուզում։ Ասում եի անկնիկա։ Աստվածանի վաղ մի սրոքինտա։ Հոքինտա։ Դե չոքի ռեստրոպեիս։ Շոտ։ Դու տիրացու ես, չէ՞։ Հա։ Տիրացու ես։ Քո ձեն աստծուն իմից շուտ կհասնի, չէ՞։ Հիմա ինչ որ ասեմ, հետս արի։ Գնացիկ։ Հայր մեր դու եղիցի մեզ ապավեն։ Հայր մեր դու եղիցի մեզ ապավեն։ Ինպես հարավոր ցոլակի քերակինը շուտ լավանա։ Ինպես հարավոր ցոլակի քե։ Շուտ լավանա։ Եվ մենք էլ նրա առաջից ընկած։ Մարշացելով գնանք։ Մարշացելով գնանք։ Ամեն։ Դե հիմա չքվիր աչքիցս։ Գնա։ Ջուտո, լսիր, ոբերանից հետ խոսը չդարձրիր։ Երեխա ես։ Չէ դե, ով գիտե։ Ոչ էչ։ Thank you.
եք, պարոն փոխգնդապետ։ Շտապից։ Ադրադրում շտապ։ Վերջացնել, պարոնայք սպաներ, հենց նոր ստացա գնդավետ Բագրատում հրամանը։ Վաղ առավոտյան կազմ ու պատրաստ, բոլորը լինեն զորանոցում։ Խնդրում եմ ավարտել խնջույքը, գնդավետ Բագրատումին շուտով կժամանի։ Մինչև վաղը, պարոնայք սպաներ, ստեսյուն։ Արանայք, մեր ազգայլևս թրգված է, մուզիկա վերջին մայց։ Ծլակջան, ինքդ գիտես, թե որքան կարևոր է քո խնդիրը, դու այդպես էլ հայտնիր գնդի ինգերներին, ամեն գնով պետք է խափանել դաշնակների վերջին ավանտյուրան, գունդը պետք է անցնի մեզ օգնության եկող կարմիր բանակի կողմը։ Ստացեք։ Հապետյան։ Վերցեք։ Գնաս բարով ծոլակ։ Գագիկ։ Ստացիր։ Գագիկ։ Դիմոնով։ Ալջայ։ Խարակոզով։ Ալջայ։ Սապարյան, աստեղ ես։ Պետրով։ Ստեղ։ Որտեղ է ցոլակ Դարպինյանը։ Ով գիտե, ճիշտ ասաց, ոնց որ նրան մեր գլխին խազեին են բերել, նա չքացավ։ Հեր գնդապետ, Դարպինյան ունի հիվանդ քերեգին, նա երևի այնտեղ գնացել։ Այդպես։ Այդպես ավանյակներս։ Ուրեմն ձեզ համար քիչ էր, որ դուք տակուկ տեղումն էիք, բանկետներում և ռեստորաններում գլուխ էիք պահում, հիմա էլ որոշել եք քաղաքականությամբ զբաղվել։ Բոլշևիկ եք գրվել, այո՞։ Մենք բոլշևիկ չենք։ Այդպես։ Դուք կարծեմ նախկինում ուսանող եք եղել, այնպես չեմ։ Այո, պարոն գնդապետ։ Որպես կրթված երիտասարդ դուք կարող եք նկատել, թե ում հետ էր կապ պահպանում այդ ցոլակ Դարպինյանը։ Ինչ հայացքների տեր էր նա։ Պարոն գնդապետ, այդ Դարպինյանը շատ էր պարզենում, որ վաճառականի տղա է, ծառայել է Վրանգելի բանակում և իրեն մեզնից հեռու էր պահում։ Ախար, պարոն պալկովնիկ, դու ճիշտ ես ասում է, մենք մեզ համար էստեղ քեֆ ենք հաշում, ինչ օգուտ ունենք այդ խառնակիչների հետ միանալու, չէ՞։
դուք ինչ կասեք։ Ես? Այո, դուք! Ախր, պարոն պալկովնիկ, որ ես իմանամ, թե դուք ինչ եք ուզում, որ ասեմ, կասեմ։ Բա որ չեմ իմանում, թե ինչ եք ուզում, որ ասեմ, ինչ ասեմ։ Արավ! Ինչ եք ապուշ ձևանում, ես ձեր դատաստանը հետո կտեսնեմ, սրիկաներ։ Բայց նրանք ճիշտ ասել, պարոն գնդապետ, իմ օրկեստր բոլշևիկ չկա, ճիշտ է նրանք մի քիչ օյինված, բայց պոլիտիկան իղթ։ Ոնց են իղթ, մայստրո, բան չի տղերքը դուրս տրան ռեստորանից, երբ լսեցին գնդի գնալու մասին, բան չի ցոլակը ինձ խփեց, երբ ես էլ նրա հետևից դուրս եկա, բայց ընտրուցիկները, այդ էլ իղթ, հը? Այս տիրացում ամպետ մուզիկանտ, նրան օրկեստր ոչ ոք չսիրե, և նա հիմա սուտ ասել, ես զարմանում։ Իսկ ինձ զարմացնում է այն, որ դուք մինչև հիմա չգիտեք, թե ինչով են զբաղված ձեր երաժիշտները, դուք օգնում եք Հայաստանը կործանող խառնագիչներին։ Այդ ես օգնեմ, ես ազնիվ մուզիկանտ, այդ դուք կործանել Արմենիա, դուք չկարողանալ հաստատել կարգ ու կանոն, դուք թողնել, որ լինի սով, էպիդեմիա, մայուզերիս, հայրատ! Ամպանքար, դուք սեստոնց! Կալանատում, լսում եմ, պարոն գնդապետ։ Ես ձեզ տալիս եմ մեկ ժամանակ, կամ կասեք, որտեղը ցոլակ Դարպինյանը, կամ սա կլինի ձեր վերջին գիշերը։ Դե Գագիկի ջան, ամուր մնացեք, սա դաշնակների վերջին գիշերն է, թրիշ տղաների մոտ Արսենին պատմիր, ուր գնացի։ Շուտով կարմիր բանակ կկա օգնության, մնաս բարով։ Կիրակոս թե մի ձերս կնգնես։ Դե ինչ ասեմ, տղերք, լավ մտացեք, մա հանակ մասխարություն չի։ Գնացեք հայտնեք, որտեղ է ցոլակ Դարպինյանը, ովքեր են բոլշևիկները, և գլուխներդ կպրծացնեք, չմորանաք իմանումն է տալ։ Ինչ կասես, Զավեն։ Վազն արի գլխիցս։ Դի ինչ։ Լսիր, չեմ նայի, որ դմբուզ Արսենն ես, գիտես, ընենց կտամ։ Thank you.
maestro! Դուք ինչու սպաղվել պոլիտիկա։ Ձեր ինչ կործ։ Այդ ու էր, մայեստրո, հոչը դիմացար, են տեսակ խոսկեր ասեցիր պալկովնիկին։ Ոյս տեսնել, որ հայ ժողովուրդ աշխատասեր, լավ մուզիկանտ, իս դաշնակ կառավարել վատ։ Հենց հետ է էլի, մայեստրո, բայլ ինչի համար է ստուրը տմփոցը։ Դու մուսկաման դիջուտոն չես։ Ի, քեր էլ ինձ մորացար։ Չուտո ջան, ձեր տղերքին բոլորին էլ բռնել են։ Ոստ է։ Խուզարգել են, հալները լավ չի։ Որոշեցիք ձեր անելիքը։ Խոսելու եք թե ոչ։ Պարոն գնդապետ, գունդան ստավ բոլշևիկների կողմը, կառավարությունը փախչում է։ Մեր լուսավոր առավոտը Հայաստանի վրա, և մենք ծնձությամ գնում էինք ընտարաջ, նվիրելով նրան մեր ստի ձայներից, մեր բաղցանքներից հուսած հրկության կայլերքը։